Եթե մենք փորձենք գնահատել Հայաստանի ու Հայաստանի քաղաքացիական հասարակության դիրքից Եվրամիության ինչ լինելը, Եվրամիության գործունեությունը, անցած ճանապարհ Հայաստան ԵՄ համագործակցության նաև հեռանկարները, բավականին հետաքրքիր պատկեր կունենանք, թե Եվրամիության տեղի և դերի տեսանկյունից, թե այն հնարավոր բովանդակային բաղադրիչների տեսանկյունից, որոնք որ այդ կոնտեքստը ենթադրումա։ Բայց նախքան դրան անդրադառնալ, իմ կարծիքով անհրաժեշտություն կա հասկանալ, ինչպես է կարող տեսականորեն ընկալվել Եվրամիությունը Հայաստանի քաղաքացիական հասարակության կողմից 20-րդ դարի վերջին, 21-րդ դարի սկզբին ընկած ժանակահատվածում, հա, որովհետև մենք խոսում ենք այն ժանակահատվածի մասին, որում որ Հայաստանի Հանրապետության և Եվրոպական Միության միջև սկսեց հարաբերությունների ձևավորումը, այսինքն անկախացումից այս կողմ։ Բնականաբար մենք պետք է փորձենք պատկերացնել, երբ ձևավորվեց Եվրամիությունը, հա, մենք խոսում ենք երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ընկած ժանակահատվածի մասին, և խոսում ենք Եվրոպայում առաջացած այն ընկալման մասին, որ երրորդ համաշխարհային պատերազմը կլինի վերջին համաշխարհային պատերազմը, և դա կանխարգելելու նպատակով նախաձեռնվեցին ինտեգրացիոն գործընթացներ, որոնց նպատակը այնպիսի կապեր ստեղծելն էր Եվրոպայի ներսում, որոնք որ կբացառեն հետագայում կոնֆլիկտների ծագումը և նման արյունոտ դրսևորումները։ Աստիճանաբար սկսեցին ձևավորվել այն ինտեգրացիոն միավորները և սուբյեկտները, որոնք որ հիմք դարձան Եվրոպական Միության համար և որոնք որ նաև իրենց մեջ ամփոփեցին այն բազային արժեքները, որոնց հիման վրա այդ ամեն ինչը կառուցվում էր։ Իսկ բազային արժեքները նախ եւ առաջ հաշվի առնելով են, որ մեծամասամբ խոսքը քրիստոնեական Եվրոպայի մասին, մարդակենտրոնությունից բխող արժեքներ են, այսինքն որոշակյորեն լիբերալ արժեքների բազայի վրա ձևավորվող գործընթացեր այս ամենը, և նաև այստեղ բավականին հետարքիր ձևով ձևակերպված այդ հիմնասյունները շարժունակության հետ կապված, հա, մոբիլիթիի հետ կապված, որոնք որ մարդկանց ծառայությունների և ապրանքների մոբիլության մասին էին, և այլն, հա, տարբեր ֆորմուլաների, հա, տարբեր կոդերի միջոցով սկսեցին ձևավորվել և դրսևորվել այդ արժեքները։ Այդ ժամանակ երկաթե վարակուրից այս կողմ ապրում և զարգանում էր Հայաստանի Սովետական Հանրապետությունը, և բնականաբար իմացություն այն մասին, թե ինչ է տեղ ունենում երկաթե վարակուրից այն կողմ, շատ աղոտ, շատ կարծրատիպային և շատ բարդ էր։ ԽՍՀՄ-ից հետո Հայաստանը, որպես նորանկախ հանրապետություն, իր համար բացահայտեց հսկայական, իր համար շատ-շատ թերի հայտնի աշխարհ, որի մի մասն էլ իրենից ոչ շատ հեռու գտնվող Եվրամիությունն էր։ Եվ այդ կոնտեքստում սկսեցին ձևավորվել, ձևակերպվել Հայաստանի Եվրոպական Միության միջև հարաբերությունները, այսինքն ես այս նախերգանքը, հա, պատմեցի, որովհետև իմ կարծիքով Հայաստան ԵՄ հարաբերությունների առնվազն այս շրջանի, հա, անկախացումից մինչև այսօր կարևորագույն գործառույթներից մեկը ճանաչողական գործառույթն է, ընդ որում երկստեք ճանաչողական, որովհետև երկաթե վարակույրը երկաթեր երկու կողմից էլ, և ճանաչողական ոչ միայն տեխնիկական իմացության տեսանկյունից, այլ նաև արժեքային, համակարգային և այլ տարբեր իմացության բլոկերի տեսանկյունից։ Այդ տեսանկյունից շատ կարևոր է, որ ֆորմալ առումով, հա, պաշտոնական մակարդակում Հայաստան ԵՄ հարաբերությունները սկսեցին զարգանալ շրջանակային համաձայնագրերի ֆորմատով։ Նախ եւ առաջ եղավ Partnership Cooperation Agreement-ը, առաջին բազային շրջանակային համաձայնագիրը, որը սահմանում էր ըստ էության շատ լայն թեմատիկ համագործակցության շրջանակ, շատ բազային մակարդակում, հա, որովհետև դեռևս պարզապես իրար ճանաչելու, իրար ընտելանալու մասին էր խոսքը, աստիճանաբար հարաբերությունները սկսեցին զարգանալ, իրար մասին իմացությունը սկսեց աճել, և բնականաբար այդ բազային շրջանակային համաձայնագրի
հնարավորություններն էլ սկսեցին սպառվել, այսինքն առաջացավ անհրաժեշտություն ավելի խոր, ավելի լուրջ շրջանակ մշակելու, այդ ժամանակ սկսեց բանակցել ասոցիացիան համաձայնագիրը, ասոցիացիան համաձայնագիրը ունեցավ բավականին հետաքրքիր, հա, զարգացումի շուրջ, հա, որովհետև ամբողջությամբ բանակցված, որ բավականին որակով բանակցված փաստաթուղթը ի վերջո չստորագրվեց իշխանությունների որոշմամբ եւ իմ կարծիքով շատ թերի եւ ծախողված արտաքին եւ ներքին քաղաքականության հետեւանքով։ Այն բանից հետո, երբ տապալվեց Պաստոյան ասոցիացիան համաձայնագրի ստորագրումը Հայաստան եւ Եվրոպական միության միջեւ, եղավ որոշակի շոկային հատված, հա, երբ բոլորը փորձում էին հասկանալ իսկ ինչա կարելի անել փոխարենը, որովհետեւ չունենալ համագործակցության ֆորմատ պատկերացնելի չէր։ Եվ քանի որ ասոցիացիան համաձայնագիրը, որը իրեն կից ուներ նաև խորև համապարփակ ազատ առևտրի համաձայնագիր, հա, այսինքն շատ կարևոր տնտեսական եւ առևտրային բլոկ կարգավորող համաձայնագիր, չստորագրվեց այն պատճառաբանությամբ, որ Հայաստանը որոշել է անդամակցել Եվրասիական տնտեսական միությանը հետխորհրդային տարածքի որոշ երկրների հետ միասին եւ Ռուսաստանի կողմից նախաձեռնած գործընթացի շրջանակներում, եւ այդտեղ կա հակասություն, հա, այդ երկու միավորների, հա, կամ երկու գործընթացների շրջանակներում ստանձնելի պարտավորությունների միջև որոշվեց ի վերջո անել հետևյալը. հասկանալ ինչն է, որ չի հակասում, հա, ասոցիացիան համաձայնագրում Հայաստանի պարտավորություններին Եվրասիական տնտեսական միությունում, եւ ձևավորել նոր շրջանակային համաձայնագիրը, այսպես կոչված ասոցիացիան համաձայնագիր մինուս սկզբունքով, չներառել այն բոլոր դրույթները, որոնք որ հակասության մեջ են գտնվում։ Եվ արդյունքում կնքվեց, հա, ստորագրվեց նոր շրջանակային համաձայնագիր, որը կոչվում է, ու անգլերեն հատվածում SEPA, Comprehensive and Enhanced Cooperation Agreement։ Եվ հիմա փաստորեն այդ համաձայնագիրն է լինելու գլխավոր կարգավորողը երկկողմ հարաբերությունների։ Դրան զուգահեռ կան իհարկե այլ process-ներ, որոնք ամրապնդում են, հա, այս շրջանակային համագործակցությունը, մասնավորապես արևելյան գործընկերության կոնտեքստում, հա, երբ 6 հետխորհրդային երկրների հետ, հա, Հայաստանի, Վրաստանի, Ադրբեջանի, Մոլդովայի, Ուկրաինայի եւ Բելարուսի հետ սկսեցին խոսակցություններ Եվրամիության հետ ավելի խոր ինտեգրման շուրջ, բացի ասոցիացումից, հա, ասոցիացիան համաձայնագրից, որը իդեպ պետք է նշեմ, նաեւ ոչ անդամ պետությունների հետ համագործակցության ամենասերտ շրջանակն է։ Բացի դրանից, բնականաբար քննարկվեց նաև շատ կարևոր հարց, որը որ կարգավորում է հենց մարդկանց տեղաշարժը, վիզաների ազատականացման հարցը, եւ այդ 6 երկրներից 3-ը արդեն ունեն առանց անցագրային ռեժիմի հնարավորություն, հա, այցելության Եվրամիություն, բնականաբար երկկողմ է, հա, Հայաստանի պարագայում այդ քննարկումները հասել ինչ որ հանգրվանի, եւ հաջորդ քայլը ընդհանրապես պետք է արդեն լինի առանց վիզաների ճանապարհորդելու հնարավորությունը։ Իդեպ Հայաստան միակողմանորեն Եվրամիության անդամ երկրների քաղաքացիների համար առանց վիզաների ռեժիմով է գործում։ Հիմա սա ցենտ շատ ընդհանուր կոնտեքստը Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների, քաղաքացիական հասարակության դիրքից եւ տեսանկյունից բնականաբար միանշանակ պատասխան կամ մի բաղադրիչով պատասխան տալ հնարավոր չի, ես կփորձեմ վարազնացնել գործառնական ինչ-որ ասպեկտներ, որոնք որ իմ կարծիքով կարևոր են քաղաքացիական հասարակության համար։ Առաջինը այդ բազային ճանաչողական փուլն էր, որովհետև իրականում, երբ ԽՍՀՄ-ը փլուզվեց, Եվրամիությունը ինչ է, ինչ կառուցվածք ունի, ինչ տրամաբանությամբ է աշխատում, ինչպես են որոշումները կայացվում եւ այլն եւ այլն, շատ-շատ աղոտ են, հա, ինչպես նաև պետք է հաշվի առնենք, որ 90-ականներին Եվրամիությունը ինքը, հա, ձևավորման, համալրման, ամրապնդման փուլում էր դեռևս։ Եվ այս առաջին ֆազան, որը գուցե նաև ավելի շատ հումանիտար աջակցության նաև բաղադրիչ ուներ, հա, որովհետև պետք էր բավականին էականորեն աջակցել փլուզված կայսրությունից, հա, առանձնացված տարբեր կտորներին, որպեսզի իրենք
ինստիտուցիոնալ համակարգեր, կառավարման կառավարան ձևավորել եւ այլն եւ այլն։ Երկրորդ փուլը ես կարծում եմ կարելի է ձևակերպել այսպես, երբ Հայաստանում իշխանության լեգիտիմության հետ կապված եւ ավտորիտարիզմի ամրապնդման հետ կապված գործընթացներ արդեն բավականին խորացան եւ երևելի դարձան, ու խոսքս ավելի շատ 2000-ականների սկզբից, հա, անկախ ճանաչվածի մասին է, ինչը ավելի խորացավ 2008 թվականի մարտի 1-ից հետո, Եվրամիությունը սկսեց նաև կատարել միջնորդի դեր, հատկապես Արևելյան գործընկերության նախաձեռնության մեկնարկից հետո, որովհետև քաղաքացիական հասարակությունը, հատկապես քաղաքացիական հասարակության այն հատվածը, որը զբաղվում էր մարդու իրավունքներով, կոռուպցիա դեմ պայքարով եւ այլն եւ այլն, հա, այսինքն ժողովրդավարության և արդյունավետ կառավարման բլոկին առնչվող հարցերով, Եվրամիությունը այս պարագայում ինչ-որ չափով իր ծառայություններն էր առաջարկել որպես միջնորդ, որովհետև Եվրամիությունը աշխատում էր թե քաղաքացիական հասարակության հետ, թե պետության հետ, իշխանությունների հետ, կամ այսպես ձևակերպենք, և քանի որ արդյունավետ կոնստրուկտիվ երկխոսություն Հայաստանի ներսում, հա, հատկապես մարտի 1-ից հետո քաղաքացիական հասարակության և իշխանությունների միջև շատ պրոբլեմատիկ էր, շատ անարդյունավետ էր, Եվրամիությունը իր ֆինանսավորումը, իր ծրագրերը, իր տարբեր տեսակի գործունեությունը սկսեց պայմանավորել նաև այն կարիքներով, որոնք որ ձևակերպում են քաղաքացական հասարակության կողմից, այսինքն խոսքի ազատության, հավաքների ազատության, քաղաք բանտարկյալների, մարդու իրավունքների պաշտպանության, սեփականության իրավունքի եւ այլն եւ այլն, հա, բազմաթիվ կարևոր հարցերի վերաբերյալ, եւ սա կարևոր է Արևելյան գործընկերության շրջանակներում, ինչու, որովհետեւ այնտեղ կար մի այսպիսի սկզբունք որդեգրված, որ կոչվում էր more for more, ավելին ավելի համար, այսինքն եթե դու ավելին ես անում քո ռեֆորմների ճանապարհին, դու ստանում ես ավելի շատ աջակցություն, ավելի լայն հնարավորություններ Եվրամիության կողմից։ Եթե օրինակ դու ուզում ես, որ մենք քեզ աջակցենք տնտեսական բլոկի զարգացման առումով, բարի եղի SSS բլոկերում, հա, օրինակ մարդու իրավունքների ոլորտում իրականացնել որոշակի բարեփոխումներ։ Եվ այս տեսանկյունից Եվրամիության դերը բավականին դրական ու կարևոր էր։ Նաև պետք է հաշվառնել, որ Հայաստան-Եվրամիություն համագործակցությունը Հայաստանի քաղաքացիական հասարակության կողմից իմ կարծիքով երբեք չի ընկալվել որպես պարզապես երկու միջազգային սուբյեկտի համագործակցություն, այլ ընկալվել է որպես երկրի ներսում բարեփոխումներ իրականացնելու շատ կարևոր հնարավորություն։ Եթե խոսենք ընդհանուր առմամբ այն ամենի մասին, ինչ իրականացվեց Հայաստանում Եվրամիության աջակցությամբ, կտեսնենք, որ այդ աջակցության սպեկտրը, դիապազոնը չափազանց մեծ է, եւ իր մեջ ներառում է թե ներքին, թե արտաքին տիրույթները, նույն Արևելյան գործընկերության կոնտեքստը նույնպես ունի բազմակողմ համագործակցության հնարավորություն 6 երկրների քաղաքացիական հասարակությունների միջև։ Սա չափազանց կարևոր բաղադրիչ է, որովհետև նորից ունի իրար հետ հաղորդակցվելու, իրար ճանաչելու, իրար փորձը փոխարելու, թե դրական, թե բացասական ընդ որում բավականին հետաքրքիր ու կարևոր գործիքակազմ։ Սա ի լրումն այն բուն բովանդակային հատվածի, որը այդ աջակցությունը պարունակում էր, հա, այսինքն իրականացնել ինչ որ կոնկրետ ծրագիր Հայաստանում այս կամ այն ոլորտում, հա, դրանից բացի նաև իր հետ բերում էր բավականին լայն կոնտեքստ իմացության, որը իմ կարծիքով Հայաստանին խորհրդային միության փլուզումից հետո չափազանց կարևոր էր։ Սա փաստորեն երկրորդ փուլն էր, հա, այս շրջանում, այսինքն այս միջնորդի զարգացման, ռեֆորմների իրականացման խթանի ինչ որ տեղ նաև իշխանությունների կողմից ռեֆորմների օրակարգի բացակայության կամ ռեֆորմների իրականացման ցանկության բացակայության պայմաններում այդ բացը լցնելու ինչ որ միտում։ Եվ երրորդ փուլը հետհեղափոխական փուլն է, որը որ դեռ ընթացքի մեջ է նաև ընկալումը, թե ինչ է այդ փուլը իրենց ներկայացնում։ Ենթադրվում է, որ Հայաստանում վերջապես, հա, ազատ արտարտափանցիկ ընտրությունների արդյունքում ձևավորված իշխանությունների կողմից աստիճանաբար ձևավորվող, հա, ու տարբեր բարդություններով եւ խնդիրներով, բայց աստիճանաբար ձևավորվող ռեֆորմների օրակարգին աջակցելու պետք է կոչված լինի Եվրամիության հետ համագործակցությունը, բայց այստեղ նորից ամեն ինչ կախված է լինելու իմ կարծիքով նրանից, թե ինչպես է, ինչպես են այսօրվա Հայաստանի իշխանությունները ձևավորելու, ձևակերպելու եւ
իրագործելու այդ բարեփոխումների օրակարգը եւ որքանով են շատ լինելու այդտեղ թերությունները, բացերը եւ այն եւ որքանով է լինելու ակտուալ անհրաժեշտությունը այդ բացերը այլ սուբյեկտների կողմից լցնելու։ Այս տեսանկյունից էլի համագործակցությունը քաղաքացիական հասարակության եւ տարբեր միջազգային գործընկերների եւ այս կոնտեքստում նաեւ իհարկե Եվրամիության հետ չափազանց կարեւոր գործառույթ է կատարվում։ Համարարմամբ եթե մենք խոսենք այն մասին, թե Հայաստանի քաղաքացիական հասարակության համար ինչ բովանդակություն ունի Հայաստան-Եվրամիության համագործակցությունը, փաստորեն 3 կտոր կառանձնացնենք, հա, այդ ճանաչողությունը, հաղորդակցությունը, այսինքն աշխարհի հետ կապ ունենալը, եւ ռեֆորմ իրականացնելու կամ գործունեություն ծավալելու համար հնարավորություններ ստանալը։ Այստեղ խոսքը բնավ միայն ֆինանսական ռեսուրսների մասին չի, այսինքն այդ տարբեր դրամաշնորհների մասին չի, որ Եվրամիությունը դրամադրում է Հայաստանի Հանրապետությանը եւ քաղաքացիական հասարակության կազմակերպությունեին, այլ դա գործիքակազմն է առաջին հերթին, ֆոնն է, կոնտեքստն է, ընթացքն է, որը որ Եվրամիության աջակցության շնորհիվ ձևավորվում է։ Երևի ընդհանուր առմամբ այսքանը։